Փետրվարի 23-ից 24-ին Վիեննայում տեղի ունեցել Եվրոպայի անվտանգության և գործակցության կազմակերպության խորհրդարանական ՎՀՇ-ի ծմերային 22-րդ նստաշրջանը։ Թեև գլխավոր թեման Ուկրաինայի հակամարտությունն էր, սակայն անդրադարձ է կատարվել նաև Լաչինի միջանցքի փակման և դրա հետևանքով առաջացած անվտանգության և հումանիտար խնդիրներին։ Մեր պատվիրակությունը հանդիպել է Միացյալ Նահանգների պատվիրակության հետ և մենք խոսել ենք Հայաստան Միացյալ Նահանգներ հարաբերությունների դինամիկայի և զարգացման մասին և բնականաբար նաև մեր տարածաշրջանի Հայաստանի զբաղնացող անվտանգային մարտահրավերների մասին։ Հայկական պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել նաև Միացյալ Թագավորության պատվիրակության ԵՀԿ խորհրդարանական ՎՀԺ-ի նախագահի և Հարավային Կովկասի հատուկ ներկայացուցչի հետ, քննարկել գործակցությունը խորհրդարանական ՎՀԺ-ի շրջանակներում։ Եվրոպայի անվտանգության և գործակցության կազմակերպության խորհրդարանական ՎՀԺ-ի հարթակում հայկական պատվիրակությունը ևս ջանքեր է գործադրում Լաչինի միջանցք նոր առաջ ապաշրջափակելու ուղղությամբ։ Միջազգային գործընկերներին շարունակաբար ներկայացնելով ստեղծված իրավիճակը, որը վերահաստատվում է նաև արդարադատության միջազգային դատարանի կողմից օրերս ընդունված որոշմամբ։ Պատվիրակության ղեկավարը ներկայացրել է միջազգային հարթակներում հայկական դիրքորոշումների վերաբերյալ գործընկերների արձագանքը։ Մասնավորապես ԵԱԿ խորհրդարանական ՎՀԺ-ի ընթացքում Լաչինի միջանցքի փակման մասին խոսել են Միացյալ Թագավորության, Ֆրանսիայի, Շվեդիայի պատգամավորներ և նաև մեր հետ մասնավոր զրույցներում իրենց մտահոգություններն են հայտնել և այդ Ադրբեջանի այդ թեզը, որը միջազգային հարթակներում հնչեցնում է, թե իբր միջանցքը փակ չէ, այսքան հատ մեքենա է անցել, Կարմիր Խաչը գնում գալիս է, ռուս խաղաղապահները միջոցով հնարավոր է ինչ-որ բեռներ փոխադրել, բան միջանցքի փակ չլինելու մասին խոսակցությանը որևէ մեկը չի հավատում։ Խոսելով խաղաղության պայմանագրի վերաբերյալ բանակցությունների մասին, Խանդանյանը նշել է, որ Հայաստանն ունի իր սկզբունքային դիրքորոշումները, որոնք մեծ հաշվով տեղավորվում են Հայաստանի ինքնիշխանության, պետականության, պաշտպանության, նաև մեր երկրի ներքին գործերին չմիջամտելու համատեքստում։ Այնուամենայնիվ մենք հանձնարարու ենք շարունակել բանակցությունները, Հայաստանը հանձնարարու է շարունակել բանակցությունները և հույս ունենք, որ պահը շուտ կմոտենա, երբ մենք հնարավորություն կունենանք կնքել խաղաղության համաձայնագիրը Ադրբեջանի հետ։ Ըստ Սարգիս Խանդանյանի, Եվրոպական Միության քաղաքացիական առաքելության տեղակայումը Հայաստանում բխում է մեր երկրի կարիքներից, քանի որ 2021 և 2022 թվականներին 3 անգամ Հայաստանի ինքնիշխան տարածքը ենթարկվել է Ադրբեջանի հարձակմանը։ Մենք գնահատելով երկամսյա գործունեությունը առաջին առաքելության, գտել ենք, որ այն ունի որոշակի կայունացնող դերակատարում և դրա երկարաժամկետ տեղակայումը Հայաստանի սահմանի երկայնքով կարող է որոշակիորեն նպաստել ընդհանրապես խաղաղության մթնոլորտի ձևավորմանը։ Պատվիրակության անդամները նշում են, որ Հայաստանը շարունակում է բոլոր խողովակներով միջազգային հանրությանը ներկայացնել ադրբեջանական զինվաճուժերի կողմից մեր սուվերեն տարածքների օկուպացիայի փաստը, ինչն արձանագրվել է նաև Հայաստանում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելություն իրականացնող խմբի կողմից։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։